Մենք կրկին ուղիղ եթերում ենք, այսօր մեզ է միացել տնտեսագետ Հրայր Կամենդատյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն Նացականյան։ Բերեք մի առանցքային հարցից սկսենք մեր հանդիպումը։ Հապաշրջափակում հետո խաղաղության պայմանագիր, թե խաղաղության պայմանագրից է բխելու հապաշրջափակումը, լիարժեք հապաշրջափակման մասին։ Կարծում եմ, որ լիարժեք հապաշրջափակման մասին խոսք չի կարող լինել։ Ինչ էլ լինի, որովհետև մենք անգամ եթե Հայաստանն ու Ադրբեջանը ավարտում են հակամարտությունը պաշտոնապես թղթի վրա։ Խնդիրն է, որ այդ հակամարտությունը մեր եւ ընդհանրենք կովկասյան թաթարների միջև Ադրբեջանը դա արհեստական պետական կազմավորում է։ Այսօր մեր խնդիրը չի դա։ Միգուցե, բայց մենք պետք է պատմականորեն ետ նայենք 18 թվականին ստեղծված ադրբեջանական հանրապետությունը Հայաստանի հանրապետությունը առաջին Եվս 20 թվականին հզոր պետության մեջ մտան, սովետական միության մեջ մտան, եւ թե մեր այդ 70 տարվա համագործակցությունը, ինտեգրումը այդ խորհրդային ժողովուրդների ընտանիքում պետք է այս թշնամությունը որոշակիորեն կամ մեղմեր, կամ վերացներ։ Ինչպես հիշում ենք, 88 թվականը ցույց տվեց Սումգայիթի ջարդերը, որ այս երկու ժողովուրդները կարելի ասել գենետիկորեն իրար հետ չեն լինելու խաղաղության մեջ։ Յուրաքանչյուր ստորագրած եւ յուրաքանչյուր տալիք առնելիք չունեն։ Խնդիրը նա է, որ այդ տալիք առնելիքի մեջ ընդունում է, կարծում չի ընդունում, որովհետեւ հիշատակում են ինչ որ Գյոգչի անունով Սևանալիճը, դրանք գիտեք ոնց են, դրանք Պանդորայի արքղի բացելու, այսպես ասած, փորձեր են եւ ադրբեջանական լիդերի հավակնությունները բավականին բարձր են։ Ես կարծում եմ, այսինքն չվստահել Բաքվին։ Վստահելը դա միամտություն է ընդհանրապես եւ շատ կարճ ժամանակ հետո վստահողները պետք է կանգնեն երկընտրանքի առջեւ հրաժարվել իրենց քաղաքական տնտեսական ասպեկտին։ Երկաթ գծի բացումը թույլատրել է, որպեսզի Հայաստանը ապրական շրջանառություն իրականացնի այդ գծով։ Ինչ նպատակով էր։ Այդ ապաշրջափակումը եւս խնդիրներով, այսպես ասած, զուգորդված մի օպերացիա է։ Երբ որ մենք Ռուսաստանի Դաշնությունից ստանում ենք Հայաստանի Հանրապետությունում օգտագործվող հացահատիկի 95%-ը, կարծում եմ Ղազախստանի, որը որ Թուրանական ծրագրի առանցքային դերակատարներից մեկն է նաեւ, կարծում եմ այս իմաստով ճանապարհի մենք չունենք բարդություններ, լոգիստիկ խաթարումներ չկան, Հայաստան Հանրապետության այդ 100 հազարավոր տոննաները, ընդ որում առաջնակարգ ցորենի, միշտ էլ եկել են 90-ական թվականներից հետո միշտ էլ եկել են եւ դժվարություն այստեղ չկա։ Կարծում եմ խնդիրը առավելապես լոգիստիկ ճանապարհների, այսպես ասած, բացման պատրվակի տակ, դրա շղարշի տակ հայկական պետությունը, այսպես տրանզիտի մի ոչ թե միջանց դարձնելու, այլ անտիրական, այսպես ասած, տարած սարքելու խնդիր։ Այսինքն Ռուսաստանի ցանկությունից էր կախված այդ գիծը կաշխատի թե ոչ։ Իհարկե, Ռուսաստանի ցանկությունից էր կախված, բայց այստեղ կա մի խնդիր, որ առանձին շրջանակներ եւ այդ Թուրանական ծրագրի առանցքային կատարողները եւ հավանաբար հայկական քաղաքական իրականության մեջ մարդիկ կան, ովքեր ցանկանում են ամեն կերպ Հայաստանը դարձնել մի Թուրանական միջանցքի, այդ միջին միջանցքի, արևելյան միջանցքի, կենտրոնական միջանցքի ինչ-որ մի տարածք են ուզում սարքել եւ մնացած գործողությունները պետք է դիտարկել։ Թրիպը Թուրանական ծրագրի մաս է։ Վստահ եղեք, որ հաջորդ ամերիկյան վարչախումբը Թրիպը կարծում եմ հասկանալու են, որ դա ավելի շատ չինական ներթափանցման է օժանդակելու եւ Թուրանական ծրագրերն է օժանդակելու։ Չինական ներթափանցման ինչ Չինաստանը ներթափանցի է։ Չինական ազդեցության ներթափանցումն է, որովհետեւ Հարավային Կովկաս։ Հարավային Կովկաս։ Չինաստանը ընդ որում այդ Վաշինգտոնը այդպիսի նպատակի է հետապնդում։ Վաշինգտոնը այս պահին լուծում է ինչ-որ կարճ ժամկետ մի հարց, կարծես թե խաղաղության ինչ-որ պատրանք է ստեղծում այս երկու ժողովուրդների միջև, բայց մենք հասկանում ենք, որ Վաշինգտոնը վերջ-վերջո մեծանից բավականին հեռու է, հազարավոր կիլոմետր է բաժանված եւ այս տարածքում կա թուրքական կողմը, որ ցանկացած խաղաղության, այսպես ասած, լոզունգները հայկական կողմից իբր տղնջող պարզապես չի ընդունում։ Ամեն ինչ կապում է
ադրբեջանական այդ դինաստիա, այդ խանական դինաստիայի ղեկավարի կամքի հետ կլինի ադրբեջանական կողմից համաձայնություն, թուրքերը կանեն գործողություն, չի լինի, մշտապես կպահեն սահմանը փակ։ Առաջնորդվել է ձեր նշած կլանի կամքով։ Խնդիրը գիտեք որն է, որ շատ հաճախ ամերիկյան քաղաքականությունը ոչ ամենալավն է, առանձին, այսպես աշխարհաքաղաքական կենտրոնը։ Նույն Աֆղանստանը օրինակը վերցնենք։ Աֆղանստանում եւս հարձակվեցին, գրավեցին, թալիբների հետ տասնամյակներ շարունակ պատերազմեցին, հետո մեկ X օրում բարձրաց որ իրենց ամբողջ քաղաքականությունը եղել է սխալ, միլիարդավոր դոլարներ, միլիարդավոր, ընտրում հարավոր կարելի ասել գումարներ, միլիարդավոր դոլարներ տեսքով ծախսել է եւ խոստովանեցին, որ դա սխալ է։ Բայց դուք պրոյեկցիում եք դա հայկական։ Եթե ցանկացած մեկը մտածում է, որ Աֆղանստանը մեզանից շատ հեռու է եւ աֆղանական ընտանիք նախագիծ է այդ ամերիկյան պարտված, մեր հետ կապ չունի, կարծում եմ դա այդպես չէ։ Նույնիսկ միջնադարում հայկական առանձին իշխաններ նույնիսկ Աֆղանստանում պաշտոններ են վարել։ Մենք այդքան հեռու չենք։ Ընդ որում խնդիրը այստեղ մեր հարավային կարելի ասել հաստատուն բարեկամական մեր նկատմամբ զգացումներ ունեցող Պարսկաստանի հետ է ամեն ինչ կախված։ Տեսեք, կան իսկապես թերահավատներ եւ կան թրիպի հետ հույս կապողներ։ Այո։ Դուք այսինքն առաջին խմբում եք։ Ես թերահավատություն ունեմ այնքանով, որ մինչև հիմա դեռևս պարզ չէ թրիպ այդ միջանցքի լայնությունը։ Եթե այդ լայնություն լինի, որ պարզ լինի, ձեր համար ինչը պարզ կլինի։ Խնդիրները այստեղ շատ կան, որտեղ լայնությունը եթե լինի 5 կիլոմետր, 6 կիլոմետր, չէ, դա նշանակում որ Հայաստանի Հանրապետության հարավային դարպասը փակվելու է գոնե Իրանի հետ տնտեսական 6 կիլոմետրի նպատակը ո՞րն է այստեղ։ Բնականաբար այդտեղ Ճանապարհի մասին է խոսքը։ Այո, ճանապարհի մասին։ Այդ ճանապարհը պետք է ունենա խորությունը, պետք է ունենա իր այդ 42 կիլոմետրանոց հատվածի ենթակառուցվածքների սպասարկման մի ամբողջ հանգույց։ Միջև հիմա արդեն ամիսներ են անցել, միջև հիմա ոչ մի ճանապարհաշինական, այսպես թուղթ, ոչ մի նախագիծ, ոչ մի շինարարական ինչ որ հավելվածներ չկան կնքված, պարզապես գոյություն չունեն։ Հիմա մենք ենթադրությունները դաշտում ենք։ Կարող է դա լինել 5 կիլոմետր, կարող է դա լինել 500 մետր, եւ պետք է չմոռանանք, որ Մեղրի քաղաքը կարելի ասել սահմանին պարզապես կապած է։ Քանի չկա ձեր ասած այդ հատվածը, մենք չենք էլ կարող հստակ բան ասել այսօր, բայց կա դեպքերի իրադարձությունների զարգացում, որոնց վրա կարող ենք տրամաբանական եզրակացություններ անեն։ Օրինակ, ամերիկյան ամենահայտնի IT ընկերությունը մտնում է Հայաստան եւ Կովկասում ամենամեծ կենտրոնն է բացում։ Դա օգոստոսի հետ ուղիղ կապ ունի, թե ոչ։ Կարծում եմ դա կապ ունի այնքանով, որ ամերիկյան կազմակերպությունները փորձում են ֆրիլանսեր սկզբունքով աշխատող հայ ծրագրավորողներին արհեստական բանականության այս հաղթարշավի պայմաններում ավելի շուտ ընդգրկել եւ պետք է չմոռանալ, որ այդ կազմակերպությունը, որ հիմնվելու է, այդ գործարանը, որ հիմնվելու է, նա իր մեջ պարունակելու հիմնական տեխնոլոգիական ինովացիոն շունչ եւ նա փորձելու են ավելի ցածր աշխատավարձով հայկական ծրագրավորողները, որոնք բավականին հաջող համագործակցում են եվրոպական եւ ամերիկյան նման օրինակ տեխնոլոգիական կազմակերպություններ, փորձելու են ներգրավել այս ամբողջ խնդիրը։ Դա տնտեսական որևէ էֆեկտ չի կարող ունենալ։ Տնտեսական էֆեկտը կոնկրետ այդ գործարանի հետ կապված, արհեստական բանականության հետ կապված, նրա հավանական դիվիդենդները կարող ենք մենք գնահատել մոտավորապես 5-7 տարի հետո։ 5-7 տարի հետո, բայց կարող են գնահատել եւ ասել, որ այստեղ կա լավատեսական միտում, որովհետեւ նույն ամերիկյան եւ եվրոպական մասնագետները բնագավառի նրանք պնդում են տնտեսության մեջ արհեստական բանականության բաղադրիչը ավելանալու է ներկա գործող 20%-ից մոտավորապես 40-45% սպասվող հաջորդ 15 տարվա ընթացքում։ Ձեզ չի հետաքրքրում ինչու Հայաստանում որոշեց մտնել այդ մեծ ընկերությունը, այլ ոչ թե Ադրբեջան, Վրաստան ուներ, չէ՞, ընտրություն անելու։ Այստեղ խնդիր կա, հավանաբար ամերիկյան կազմակերպությանը, մենք իհարկե դրան մասին կիմանանք, ամերիկյան կազմակերպությանը հավանաբար տրվելու են հարկային լրացուցիչ ինչ-որ արտոնություններ եւ կապիտալիստական այդ Ադրբեջանը պատրաստ չէր տալ այդ։ Ադրբեջանի հետ կապված խնդիրը այլ է, որտեղ չէր ուզենա այդ։ Խնդիրը նրա մեջ է, որ
հայկական գոնե տեխնոլոգիական միտքը, այդ ֆրիլանսերների ամբողջ համակարգը վերջի մոտավորապես 15 տարվա ընթացքում բուրըն զարգացում է ապրել։ Պետք է խոստովանենք, որ հայ ծրագրավորողները ավելի խելոք են։ Եվ Apple-ը, Google-ը գալիս են Հայաստան նոր ծրագրերով։ Apple-ը, Google-ը Հայաստան։ Էլի կապ չունի օգոստոսին։ Էլի սպասեք ասեմ։ Apple-ի, Google-ի գալը կամ մնացած տեխնոլոգիական կամպանիաների գալը նրանց առանձին դիվիզիոններ են փորձելու այստեղ ընդհանրենք այդ գործարանների հետ աշխատել, գործարանում աշխատել։ Ընդ որում այդ մեր պատկերացած գործարան, որպես այդպեսի չէ, այդտեղ չէ լինելու, նա լինելու է նույն տեխնոլոգիական առաջադրանքները ֆրիլանսերի համակարգին եւ այդ առաջադրանքների ստանալը եւ ավելի արագ կապը ապահովելու խնդիրն է նրա մեջ։ Իսկ գիտեք գոնե ինչ բյուջեով կազմակերպություն է գալիս այստեղ։ Այո, գիտեմ, ընդ որում այդ բյուջեի հետ կապված հաշվարկները, երբ որ կատարում են, շատ տեսաբաններ պնդում են, որ ամերիկյան կազմակերպությունը նույն այդ կազմակերպությունների այդ հիմնական երկնագույն ֆիշկաների նրանց կապիտալիզացիան բավականին ուռճացրած է։ Դա գանք ապաշրջապն չնայած դուք մի քիչ թերավատորեն եք խոսում այդ մասին, այնուամենայնիվ Լարսի բերը թեթևանում է թե ոչ։ Այստեղ կարելի է ասել, որ Լարսի ասել նաև քաղաքական բերը։ Ու քաղաքական բերը հետ միասին կարծում եմ հայկական իրականությունը քաղաքական, նաև դրա հետ տնտեսական որոշակի սեգմենտը մենք գնում ենք հիմնականում իմպուլսիվ պատասխանների ետևից կատարում ենք մի գործողություն, չէ՞, մենք փորձում ենք այդ գործողության իմաստը հասկանալ, այդ գործողության հնարավոր զարգացումը հասկանալ։ Գործողություն է կատարվում, սակայն մենք պետք է ավելի շատ հայկական ստուգելը վրացական կողմը որ փաստացում է։ Սպասեք, հիմա ես այդ հարցը մի քիչ ավելի խորությամբ պետք է ներկայացնենք։ Նայեք, ավելի հայկական կողմի համար ձեռնատու տարբերակն է այդ մանր մունր, ընդ որում քաղաքական որոշակի նկատառումներից ելնելով եւ սպառնալիքի տակ եւ փակման վտանգի տակ գտնվող պրոյեկտներից զատ հայկական կողմը ավելի ճիշտ կաներ, որպեսզի զբաղվեր աբխազական երկաթուղու գործարկմամբ։ Եթե աբխազական երկաթուղու գործարկումը հնարավոր էր, ընդ որում ժամանակին դրա մասին զրուցում էին եւ այդ զրույցին մասնակցում էր նաեւ քաղաքական իմաստով շվեյցարական մի խոշոր կամպանիա, որը ապահովելու էր այդ տարածքով բեռների անվտանգ անցումը։ Եթե մենք ունենանք այս օրակարգը եւ աշխատենք այս օրակարգի վրա, վստահ եղեք տնտեսական էֆեկտը ավելի մեծ է եւ այդ նույն Լարսի կամ Ղազախական ծորենի այդ մարշրուտները մեր համար հետաքրքիր չեն լինի։ Ամեն դեպքում լավ բան եք ասում, բայց Հայաստանի ազդեցությունը ձեր նշած օրակարգի վրա 0-ին մոտ է։ Կարող եմ ասել 0-ին մոտ չէ, որտեղ նույն աբխազական վերջին այս խմորումների ընթացքում աբխազական ղեկավար քաղաքական էլիտայում հայերը զբաղեցնում են բավականին ծանրակշիռ դիրք, բավականին։ Լավ, Լարսում շատ էական է դա, մեր գործընկերը, բարեկամը, հավատարիմը ով է, Վրաստանը թե Ռուսաստանը։ Ես ցանկանում եմ մի հին Հունաստանից օրինակ բերել։ Եվ այդ հին Հունաստանի մտածողներից մեկը ասում է բարեկամներս չկան այլևս բարեկամներ։ Բարեկամ հասկացողությունը տնտեսական կամ քաղաքական ծիրի մեջ դիտարկելը դա կարելի ասել իր ժամանակի քննությունը չբառնած եւ արդեն իսկ սպառված կատեգորիա է։ Մենք պետք է փորձենք բոլորի հետ գտնել շահույթի, մաքսիմալ օգուտի, մաքսիմալ եկամուտի ճանապարհը, ընդ որում չմոռանալով համագործակցող կողմերին։ Եվ պետք է շատ ճկուն քաղաքականություն վարել լոգիստիկ կապերը հիմնական ապահովելու եւ նրանց սպառնալիքից բաժանելու։ Ոչ մի լոգիստիկ կապ իրավունք չունի մտնել սպառնալիքի դաշտ, մտնել կասկածի դաշտ, մտնել ընդհանրենք փոխհրաձգության դաշտ։ Հայկական ղեկավարությունը եւ հատկապես տնտեսական բլոկի ղեկավարները պետք է անեն ամեն ինչ, որպեսզի շատ ճկուն կերպով եւ ռուսական կողմը եւ վրացական կողմը հետ հարցերը փորձեն լուծել եւ համաշխարհային ընդհանրենք տնտեսական համագործակցության գործուն այդ օրենքների շրջանակում եւ միայն ժամանակ փորձեն անձնական կապեր այստեղ հաստատել։ Պարզ չի, որ դա մեծ պետության լծակ է, որը փոքրի նկատմամբ կիրառում է։ Խնդիրը գիտեք որն է, կոնկրետ Հայաստանի Հանրապետության նկատմամբ այդ լծակների կիրառումը, չէ, վերջ-վերջո մենք կարող ենք ասել, որ դա հայկական տնտեսության վրա
մի առանձնակի վնասներ կամ խոշոր վնասներ չի ստեղծում։ Հայկական արտադրանքը փոխադրողը որ փողը բաժանելով գալիս է դա այդ փողը բաժանելը պարոն Նացական, եթե նա հասնային քրիտիկական կետին, ես հասկանում դուք ինչ նկատի ունեք, հիմնական կաշառքների թեման, ռուսական ճանապարհն է, որը ռուսական establishment-ը փայլուն գիտի դրա մասին, բայց երբ որ այդ գումարի հաջորդական բաժանումները դառնան քրիտիկական այն աստիճանի, որ օրինակ ապրանքի ինքնարժեքը այսպես շատ բարձրացնի եւ ապրանքը ռուսական շուկայում մրցունակություն չունենա, բնականաբար մենք այդտեղ միջոցառումներ պետք է իրականացնենք, բայց դեռևս այդ միջոցառումները, ենթադրենք ռուսական կողմի սահմանապահների կամ ենթադրենք այլ ծառայությունների դեռևս դեպի Ռուսաստան տեղափոխող հայկական արտադրանքի ինքնարժեքը չեն բարձրացնում, քրիտիկական կետից չեն հասնում։ Մինչև հիմա կարծես թե ամեն ինչ գնում է փող պայմանավորված, իմ ասած այդ ճկուն լոգիստիկայի եւ անձնական միջամտությունների դաշտի մեջ։ Թրիպի նկատմամբ ակտիվ է վերջին շրջանում հատկապես Ղազախստանը։ Անգամ հայտարարում են, մենք կգանք Հայաստանով կմտնենք Թուրքիա։ Թրիպը անհրաժեշտ է մեզ համար։ Հիմա դա զուտ դեկորատիվ հայտարարություններ են, ինչպես դուք եք ասում, որոշակի իմաստով։ Ես կարծում եմ, այս իմաստով սա թուրանական ճնշում է։ Կարծես թակարդում հայտնված Հայաստանի նկատմամբ, որովհետև գործում է Բաքու, Թբիլիսի, Կարս երկաթուղին, որը թերբեռնված է, այսինքն այս հայտարարությունները Զանազան այդ ոսկե արծի, ոսկե գայլ, ես իմ իշխանությունների իրար վզի վրա տեղադրելը, սա ոչինչ է։ Կան տնտեսական իրողություններ, եւ այդ իրողություններից ամենակարևորը նա է, որ գործող երկաթուղին, ընդ որում լոյալ Վրաստանի տարածքում թերբեռնված է։ Ընդ որում դրա հետագա բեռնումը, դրա էսկալացիան կամ ենթադրենք դրա թողունակության բարձրացումը, որպես այդպեսին կարծես չկա։ Ղազախստանը այդ կողմով չի օգտագործում իր ռեսուրսները, որովհետև նա չունի գնորդներ։ Ղազախական կողմը այդ կողմով կարող է անգամ ասում է Հայաստանով մենք Եվրոպա նավթ կտեղափոխենք։ Նրանք եթե այդ ասում են, չէ՞, մենք խնդիրը պետք է դիտարկենք թե հետևակերպ նույն նավթ տեղափոխող, նավթ արտադրող Ադրբեջանը Ղազախստանը կտա այդ հնարավորություն, իհարկե չի տալու, որովհետև թուրան, բայց ամեն պետություն որ ապաշրջափակում չի լինելու։ Ապաշրջափակում, գիտեք, հարցը ինչպես է, կարծում եմ ապաշրջափակումը ենթադրում է բոլոր տեսակի տնտեսական, այսպես ասած, կոմունիկացիաների բացում, բայց աշխարհը փոխվել է։ Աշխարհը փոխվել է նրանով, որ զրույցի սկզբում դուք ասում եք, որ Apple-ը կամ Google-ը մնացած այդ խոշոր գիգանտները գալու են Հայաստան։ Նրանց արդյոք պետք է երկաթուղի, իհարկե պետք չէ։ Երկաթուղով միլիոնավոր տոննաներ տեղափոխելը, ես ասեմ, դա իր դարը արդեն ապրել է, եւ ապագայում մարդիկ ինչ որ բան պետք է ուտեն, հագնեն, երթով ուտեն, հագնեն, կոնկրետ այդ ուտելու հետ կապված եւ հատկապես հագնելու հետ կապված, ես ասեմ, մեր դիզայներները ընդհանրենք բավականին բարձր մակարդակի ունեն եւ միևնույն ժամանակ մենք պետք է ուսումնենք մեր թշնամի պետության Թուրքիայի այդ աշխատանքը ՓՄԶ-ի դաշտում։ Մեր մի կարևոր թեմայի ժամանակը չհերիքեց, ինձ ասեցին, որ ավարտվել է արդեն, բայց եթե խնդրեմ կարճ ասեք, սա ձեր կոնցեպտը, եթե դուք լինեիք, դուք ունենայիք այդ հնարավորությունը, հեծը տալ պետությանը, թե մասնավորին։ Պետությունը այս պահին նման ով կլինի, մեր շահից որն է բխում Հայաստանի, թողնենք ով է այսօր իշխանության, վաղը ով է լինելու կամ ով է եղել նախկինում։ Կարծում եմ յուրաքանչյուր խոշոր, իմ կարծիքն է, անձնական կարծիքն է, յուրաքանչյուր խոշոր բնական մենաշնորհ կարծում եմ պետք է լինի ազգայնացված։ Դա վերաբերում է եւ գազին, եւ էլեկտրականությանը, եւ մնացած բոլոր, որտեղ դա մեր ժողովրդի սեփականությունն է,
Եվ ժողովրդի սեփականությունը, մեր տարածքի սեփականությունը մենք իրավունք չունենք ինչ-որ 20%, 30% հարկով ինչ-որ մեկին տա։ Դա պետք է լինի պետական, որովհետև պետությունը ունի խնդիրներ, հատկապես սոցիալական, եւ կարծում եմ այս ամենը հնարավորություն կտա իրական գրագետ մենեջմենտի դեպքում բավականին շատ սոցիալական հարցեր կարգավորել։ Սոցիալական ասեցիք, հիշեցի, որ Հայաստանը 18000 քաղաքացի ունի, ովքեր օրվա հացի խնդիր են։ 1.5-ից 2% Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ծայրահեղ աղքատ են, 23.4%-ը աղքատության այդ ծիրից այն կողմ են ապրում, եւ ես մի բան էլ ասեմ, մարդիկ կան, որ աղքատ նույնիսկ չեն ուզում Երևան, բայց աղքատությունը պարզապես շլացնում է մարդկանց։ Հրայր կոմենդացիան տնտեսագետ այսօր եւ վերջավարտեցինք վաղը նույն ժամին։